կարճ հարցել նաև այս գիրակի ձեր ծրագրերից, արդյոք ծրագրում եք այս գիրակի պատարագի մասնակցել մայրաթոռում, ունեք նման ծրագիր, թե ոչ, նաև հրապարակվեց CVKM-ում փաստաթուղթ, ազգային անվտանգության ծառայության տրամադրած փաստաթուղթը եւ նաեւ տեղեկություն կար այդ փաստաթղթից բացի, որ փաստորեն Եզրաս arczepiskopos Ներսիսյանը ըստ այդ տեղեկության այժմ էլ շարունակում է կապեր պահպանել օտարերկրյա պետությունների հատուկ ծառայությունների հետ, այդ պետությունների թվում դուք ունեք, կարող եք հանրայնացնել, արդյոք մտնում է Ռուսաստանը եւ հաջորդիվ նաև նշվում էր, որ ձեռնարկվում են անհրաժեշտ քայլեր պետությանը սպառնացող այդ կապերից ելնելով պետությանը սպառնացող վտանգները վերացնելու համար, սա արդյոք նշանակում է, որ Եզրաս arczepiskopos Ներսիսյանին վերաբերվող քրեական գործ կա եւ այժմ այդ գործի շրջանակում գործողություններ են իրականացվում։ Շնորհակալ։ Ահացայի պատասխանին ավելացնելու ոչինչ չունեմ, եթե կառավարությունը որևէ լրացուցիչ բան կունենա ասելու, կհրապարակի, պատարագի պատրաստվում եմ մասնակցել Գառնի Սուրբ Աստվածածին եկեղեցիում, դրա մասին լրացուցիչ հայտարարություն կարող եմ կանեմ, բայց արդեն արեցի, սովորաբար ուրիշ ֆորմատով եմ անում, երևի այդ ֆորմատով էլ կանեմ։ Ուղղակի Խաչատրյանի առողջական վիճակի վերաբերյալ մեր մարմինները, այո, տեղեկություններ են հավաքում եւ փոխանցում եւ այս պահին հրապարակային հայտնի տեղեկությունից ավել տեղեկություն չեմ կարող հայտնել։ Մենք աշխատում ենք, մենք ընդհանրապես այո տեղեկություններ հավաքելու ես չէ, բայց մեր մարմինները աշխատում են։